Անալիտիկ.am լրատվական կայքի աշխատակիցների կողմից ԱԺ պատգամավորից գումար շորթելու վերաբերյալ Հայաստանի Հանրապետության հատուկ քննչական ծառայությունում քննվող քրեական գործի նախաքննության ընթացքում ձերբակալվել է Վանոյի Արտակ մականունով հայտնի Արտակ Գալստյանը 2015 թվականի աշնանը Անալիտիկ.am կայքի տնօրենի հետ նախնական համաձայնությամբ խմբով քաղաքացուց առանձնապես խոշոր չափի շորթում կատարելու կասկածանքով։ Նախաքննությամբ ձեռք բերված տվյալներով Գալստյանը տնօրինում և կազմակերպում է ինչպես Անալիտիկ.am, այնպես էլ crimenews.am, armcrimenews.com լրատվական կայքերի գործունեությունը։ Հիշյալ հանգամանքները հիմք են տալիս կարծելու, որ վերը նշված առանձնապես խոշոր չափի շորթումը վերոհիշյալ լրատվական կայքերի աշխատակիցների և Արտակ Գալստյանի ապօրինի գործունեության միակ դեպքը չէ։ Ուստի հորդորում ենք բոլոր այն քաղաքացիներին, ովքեր տուժել են Արտակ Գալստյանի և վերջինիս տնօրինման տակ գտնվող կայքերի աշխատակիցների ապօրինի գործունեությունից, դիմեն Հայաստանի Հանրապետության հատուկ քննչական ծառայություն, հասցե՝ Երևան, Վաղաշան 13A, հեռախոս՝ 011 900 035, 011 900 052։ Քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։